Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Արաբաջ օկատի հրամանատար Մանվել Եղազարյանի, ինչնակացություն պարոն Եղազարյան, հրավերն ընդունելու համար։ Պարոն Եղազարյան, շատ ցավոտ օր ենք հանդիպել, մեր պատմության, այսպես ասած, ողբերգական ներջերից մեկն է կարծես թե։ Իհարկե սրան անդրադառնալու ենք, բայց դուք վերադարձել եք ռազմաճակատից, ինչ իրավիճակ էր այնտեղ և ինչ են ասում տղերքը։ Ինչ են ասում տղերք, իրավիճակը հիանալի էր, մարդավարի կռվում էինք, հիանալի ստասում էր, գիտեք ինչ կա, ես անգամ կարող եմ ասել, որ վերջի ես քանի օրերը ավելի էր, բաստողումները մեծ էր, բան էր, բայց մենք էլ կանգնում էինք, մինչև վերջ կռվում էինք, հասարակ մի բան, ամսի մեկից մինչև 16-ը մենք իշկամ հող ենք հանձնել հակառակորդին, իսկ 25-ից հետո, մինչև այսօր, հա, ինչքան հող ենք հանձնել, կռիվը գնում էր Շուշիի համար, մարդիկ են ասում մահով կռիվ էին տալիս, պատկերացրեք, ես 3 Շուշիում եմ եղել, այդ կռիվների ժամանակ, ես չեմ ասում, առաջը գծում եմ եղել, ուղղակի մարդիկ վիրավորներին բանին տեղափոխվեց, ներկա ենք եղել, օգնել ենք ամեն ինչ արել, մարդիկի սրտը կռվում են իրենց հայրենիքի համար, շատ պակաս բան կա, մեր հրետանին շատ պակաս բան ունի, օդը պաշտպանված, շիհտացիրը գալիս է, ան արգել, լաչիլը ռմբակոծուց, 4 ռումբ գցեց ու գնաց։ Մենք այդքանից հետո էլ հայզին, որը կանգնած կռում է, մենք չենք ասում, տեսեք, դուք չեք բերել մեզ այդ զենքերը, դուք տալանել եք մեր երկիրը, կանգնացել եք մեզ փաստի առաջ, այսօր մենք մեր կյանքի գնով փորձում ենք փրկել իրավիճակը, հայերիկը փորձում ենք փորձել, մարդիկ կանգնած անտրվեշ կռում են, չեն ասում այդ մարդիկ, որ դուք միլիարդներով տարել եք, ես կոպեկ չեմ ստանում, ես չգիտեմ իմ երեխաստունը կուշտեց է չէ, տաքսուղեկը թողել եմ, եկել եմ կռիվ անշահախնդիր կռում են, մարդիկ անշահախնդիր կռում են, այսքան 25-30 տարվա անկախությունից հետո, այսքանից հետո, որ այդ ժողովուրդը գնաց մարտադաշտ ու հիանալի արդյունք ցույց տվեց, դա նշանակում է նա, որ մենք հավասարություն չունենք, եթե մենք մեզ չծախենք, եթե մենք մեզ չդավաճանենք, հակառակորդը երբեք մեզ չի կարող հաղթել։ Պարոն Եղազարյան, ասում էին, Շուշին հնարավոր չի լինել ու գրավել, հա, այն կարելի է միայն զիջել, այսպես ասած, ուղակի տալ։ Դուք այս տեսակետի հետ համաձայն եք։ Ես գիտեմ, ես շատ ամպագորգոր մեծ պորոտախոս բաներ եմ լսել։ Այսօր այնպիսի տեխնիկա կա, այնպիսի հնարավորություն կա, ինչ է ասած Շուշին, ինչ է, որ չգրավել էր։ Այնպես որ այդպես շուղակի մարդիկ ժամանակի, որ խաղաղ էր, ամեն ինչ նորմալ էր, դրանով հեղինակություն բան էին կուտակում իրենց համար, ասում են, տես ես գեներալ եմ, ասենք ինչ ասեցի, ինչ ժողովուրդը ասում չի արել, մի բան, որ այսօր չկա այնպիսի դիրք, որը ամրացված չէ, Շուշին ամրացված չէ, Շուշին ընդամենը ունի բնական, ասենք այդպիսի դիրք ունի, նա ամրացված չէ, ամրացված լիներ, կարող շատ մեծ չարչարանքով իրենք փորձեին գրավել դա, կարող չհաջող էր ասկի, բայց Շուշին ամրացված, քաղաք չի, հասարակ մարդիկ ուղղակի լեռները մարդիկ շրջանցեցին և Շուշին գրավեցին։ Կար այլ տարբերակ, հա, այս խայտառակ հայտարությունը չստորագրելու և ինչ-որ այլ սցենարով ուղղորդելու ժողովրդին։ Այս իրավիճակը, գիտեք ինչ կա, ես մի բան կարեմ ասեմ, ես ասել եմ նորից եմ ասել, ես ոչ մեկի պաշտպանը չեմ, ինձ համար ոչ բան չի արել, պարզ ասեմ, հոսքը շարությունների մասին է, ես ուղղակի ձեզ ճշմարտությունը կասեմ, այո, մենք ջաբրելում եղել ենք ամսի մեկին զորամասում, Ժորամասում սկսել ենք արդեն պաշտպանության գործընթացը, գրոհել ենք 300 դիրքերը, 12 զաստավայ համար ենք կռիվարի ռմբակոծության տակ ենք հայտնվել ջավրայելում, այդքանից հետո տվել ենք զոհեր, վիրավորներ, անգամ զոհերին չեն կարողացել հանել, դա ամսի 1-ին, 2-ին, 3-ին է խոսքի, հոկտեմբերը չէ, մինչև 16-ը մենք այդ Ժորամասից հեռու ենք եղել ընդամենը 3-4 կիլոմետր, այդքան ենք նահանջել, այդքան ուտելուց մենք է 10-15 օրում, մենք չենք կարող հետևել, մենք 20 կիլոմետր հեռավորության վրա, ամուր խրամատ ներփոր էինք, բերեինք, եկա դոտերը սարկեինք, դզոտները սարկեինք, դիրքերը ամուր, ինչի չենք արել մենք, որ բերում էինք հետևակը պարկասում ենք հողի վրա, ռմբակոծում էինք, վիրավորներին հավաքում ենք, զովածներին հավաքում ենք ու նահանջում էինք, մարդիկ կան, օրինակ ազերի չեն տեսել, թուրք չեն տեսել, ինչի որ ռմբակոծել, խեղճը ստիպած վիրավորներին հավաքել, դուրս եկել կռվից, այնպես որ այդպիսի իրավիճակում
մենք չենք կարող բնականը կանգնացնել։ Իսկ ես սկսեցի որոշ ժամանակ առաջ ելույթ ունեցա եւ ասացի, մենք ամբողջ արիմիջերոց Արցախի ամբողջ ժողովրդին արդեն հանել էին։ Ես Ստեփանակերտի կոմից չէի կրվել, ես կրվել էի Լաչին Գուբատնուի կոմից եկնացի, բնավարը Ստեփանակեր չէի մտել, ասել էի Հալդրուդ բան, Ստեփանակեր չէի մտել։ Ես զմրկնացի Ստեփանակեր, ապշեցի։ Ուրեմն քաղաքացի չկա, 92 թվականին երկու թվականին ազգիները մտնում էին Ստեփանակերտ, արդեն ասել էին, եսի մոր բալուջային հասել բանային հասել։ Մենի քաղաքի բնակչությունը տեղում էր, մարդիկ կանգնած էին, ամեն ինչ անում էին, որ ինձ հայրենիքը պաշտպանեն։ Իսկ ես ուրեմն ճակով այդ քաղաքում մարդ չկար, հիսապշած էի, ոչ չգիտեմ ինչ լիներ։ Ուրեմն ես կարծում եմ, որ դա պատճառը նա է, որ իրենք կազմակերպած արեցին այդ կարևոր գործը, հանեցին ինչ նպատակներ հետապնդելու, ես չգիտեմ, բայց մենք պետք է ծայրից ծայր Արցախը խրամատավորեինք։ Առաջի շարք, երկրորդ շարք, 5 կիլոմետր հետո երրորդ շարք, չորրորդ շարք, ու ես վստահացնում եմ, որ իրենք չէին կարա մեր դիմադրությունը կոտրել, հիմա էլ չեն կարողացել կոտրել։ Հիմա էլ չեն կարողացել գնել, ուղղակի ես չգիտեմ ինչի համար, այսպիսի իրավիճակ ստացվեց։ Ուզեք մի մարդ իրավունք չունի հայրենի ճակատագիրը որոշելու, եթե քեզ դրել են դեղն են դրել, ասենք դու ստիպած ես այդ քայլին գնում, դու կարող ես հրաժարական տալ, ասել այդ փորձությունը, այդ ծանր բերը, այդ ստորացուցիչ արարքը ինձանից հեռու տալեք, օրինակ որպես մարդ ես այդպես կվարվեի։ Պան Եղազարյան, բայց Նիկոլ Փաշինյանը այլ բան է ասում, հա, ասում է դավաճաններ կային, դասալիքներ կային, բանակն է մեղավոր, քանի որ ըստ էության զորքը հա չէր կարողանում այլևս դիմակայել, այս ինչ խոսակցություններ են։ Զորքը դիմակայել կարող է, եթե մեզ օգնեին, բայց որ ինձ ասում է դավաճաններ կային, ինքը ճիշտ է ասում։ Ես բախվել եմ այդ պրոբլեմի հետ, եւ մեր խորհրդակցություն ենք անցկացրել, որ որոշ մարդիկ պանիկա էին, խոճապի էին բարձրացնում, նահանջեք, հադրուտը տվել ենք, արդեն պրծել ենք, հադրուտը վաղազերները գրավելու են, Ստոլտնիկը կտրեք, չգիտեմ, ինչ համար են կտրում։ Վերջը, այդպիսի դեպքեր, այո, ես տեսել եմ։ Ինքն ամեն դեպքում իրավացի է։ Ես ոչ մեկին պաշտպանելու միտք չունեմ, նորից եմ կրկնում, դավաճաններ կային, բանակը չեն կարող դիմադրել, գրում էին հրաժարական եւ գնում էին։ Գրի հրաժարական եւ գնա եղբայր, քեզը ասում եմ, դե փորձունը շարունակի, եթե դու չես կարող արմը ծանրաձուղը բարձրացնես, ոչ մի քեզ չի պարտադրում, ուղղակի ավելի ինքը մեծ կլներ, չէ՞, եւ հրաժարական գրեր, բայց թող դե չստորագրվեր ամեն ինչ։ Մինչեւ այս պահը ունենք մեկ հրաժարական, Սամվել Բաբայանը հրաժարվեց եւ Արցախի հերոսի կոչումից եւ իր պաշտոնից։ Ինչպես հասկանալ սա, որ դեռ մարդիկ մնում են իրենց պաշտոններին այս խայտառակ հայտարարությունը ստորագրելուց հետո։ Հորեղձե ձեր հասարակությունը ոչինչ չի պահանջում։ Մեր հասարակությունը ոչինչ չի պահանջում, որտեղ հասարակությունը այնպիսի իրավիճակի մեջ է դրել, որ հասարակության 80%-ը ինքը իրան չի հարգում։ Գիտի ինչ, գիտեք ինչի՞ մար։ Ժամանակին կաշարվել է, ընտրել է սրիկային, փողի խաթր, իր երեխայի ճակատագիրը ծախել է, այդպիսի հասարակությունը բանջկո չի կարող լինել, չի կարող լինել։ Դա որ հասարակություն մենք չունենք, մեր հասարակության որոշակի կոտրված է, մեր հասարակության մեն ամբողջ պահապանի շերտը քրքրվել է, չկա հասարակություն, կան տեղերում ուսնած մարդիկ, որոնք մի մասը կարող են խաբել, մի մասը սուտ խոսել, մի մասը անտարբերության մատնվել։ Ես իմ մեզ հայ ժողովրդի ամբողջ պատմությունը դարեր շարունակ այսօր իմ աչքի առաջով անցավ։ Ես տեսա, թե ինչպես ենք 300,000 քառակուսի կիլոմետրից վեր գոների պես մի երկիրը սարքել 30,000 քառակուսի կիլոմետր։ Դա արդյունքը նա եղել, որ ոչ մի անգամ ենք սրիկային, չարին, դավաճանին չենք պատժել։ Մենք այսօր հայտնվել ենք փաստի առաջ։ Մեր ցանածը մենք հնձել ենք, մեր օրգանիզմը հիվանդ է, մեր մարմինը փդում, հասկանում եք, մենք պետք է փդող մասը կտրենք, շպրտենք դուրս, թե չի հայաջան ուշալիներու։ Ես 61 տարեկան եմ, 1000 տարի չեմ ապրելու, բայց մենք պատասխան ենք, չէ՞, տալու պատմության առաջ։ Չէ, մեզ հարցնելու են, չէ, ինչի այդպես եղավ։ Իսկ իրականում կարող այդպես չլիներ, իրականում են կարող այդ կանգնացնել։ Ես անգամ կարծում եմ, որ այս կրիմը շատ մարդուն կանգնացրեց փաստի առաջ։ Ազերիները եւ դավաճանները կարծում էին, որ 4-5 օրում իրենք կգան կմաքրեն, կգրավեն, բայց տվեց 44-ը։ Բայց 44-ը էլի չեն կարող ոչինչ անել։ Այլ այն ժամանակ ունեք զորահավաք, անգամ չեն կարել։ Այդ ո՞նն է կամավորները կրվում։ Պետք է զորահավաք արվեր, մարդկանց սովորացնել։ Միակ մեկին հարցնում եմ, ասում եմ, լսի, եղբայր, ինչի՞ մենք զորահավաք չենք արել։
Որոշում մարդ չկա, ասեն հրավատում, ասում եք, ասում է ժամանակ չունենք, ժամանակ չկա, ասում արդեն, ասում հա, բայց կռիվ ասում մեկին, չես սկսել, մենք երկրորդ վայմերը, երկրորդ վաշտը, հինգ, չորս ուղոր տարել ենք զորավարժան, տարել ենք ֆրոնտը գնացել, մոտ դուք ասում մեկին կռիվը սկսել, 10-ին անեք զորավակ ու վարժեցնեք, 15-ին անեք, ուրեմն ես ամեն ինչ, միտում եմ անգալիս, որ դիտավորյալ տրվել այդ ամեն ինչ արվել է, որպեսզի մենք Արցախի հարցը բարձեն մեկի վրա, թե՞ ես ցանկանում եմ այդպես ասել, մեկի վրա բարձեն, նայել առանց մտածելու վերջի ստորագրի, և ոչ հրաժարական տալու փողերը, վերսինի ստորագրի, այդպիսի երկրում ապրելը շատ դժվար է։ Պարոն Եղազարյան, այս ցավոտ զիջումների մասին բոլորը գիտեին, ասում էին, 2.5 տարի առաջ նույնիսկ մարդիկ կանխատեսումներ էին անում, եթե չլիներ սա 44 օր հետո, հա, այս ստորագրությունը, այլ 30 օր անց, 20 օր անց պատերազմից, չեք կարծում, որ ավելի քիչ զոհով կոնե կարելի էր այս իրավիճակից դուրս գալ, եթե պիտի լինեին միևնույն այս ճանապարհը։ Համաձայն եմ, բայց քո հակառակորդը դժվարին դրան համաձայն էր։ Ոչ, այլևս միջև էս վերջերս կարծում էր, որ ինքը բանակը հաջողացնի արդեն ինչն ասում, հաջողությունը չէ, ու կգրավի ահագին մեզ տարածներ, բայց դա այդպես չեղավ, եթե ես ես ասեմ, որ զանգելանը 3 պիկատով են, պիկատ մեքենայով գրավել են, չզարմանաս, չզարմանաս, 3 պիկատով մարդ չի եղել ընդեղ, հասկանում եք, շատ բաներ կա, որ կազմակերպված չի եղել, շատ բաներ կա, որ կարծես դիտավորել է եղել, այո եղել են և դավաճաններ, զանզրախոսներ, բամբասողներ, պանիկա բարձրացնողներ, դա էլ է եղել, ճիշտ են ասում, բայց դա չի նշանակում, որ ես պետք է ինձ, ինչ որ մեկը հայհոյի, ես դրա պատճառով բռնեմ իմ տունս վաճառեմ։ Ես կարող եմ ինքս հրաժարական տալ, ասել եղբայր, ես գնում եմ, էլի ընդհանրապես ամբողջ դժբախտությունը իմ վրա չբարձվի, այսօր ենք մենք, ասենք, իշխանության, բայց վաղը մենք իշխանության չենք լինելու, չէ, առաջելու են նախագաներ ունենք, նախագահեր անձեռնամխելիր, այսօր նախագաները շարքային քաղաքացիներ են, չէ, իդեպ նախագահն ասաց, որ մամուլից հետ է եկածել, որ ընդհանրապես, ուրեմն կամ շատ լրի բացի թողի վիճակը, կամ է գաղտնաբար է ստորագրվել, մենք դա պետք է իմանանք, ես առավոտյան եմ եկել, դրա համար ես շատ քաջատրայակ չեմ ամեն ինչից, բայց մենք դու պետք է իմանանք, որ վաղը մյուս օր պարտադիր գնահատականը տանք ու ժողովրդին ասենք, ժողովուրդ ջան, հարկավոր է գլխով մտածել, մեղք ենք մեզ, մենք ես ինչ ենք անում, ասում ենք չենք կարում կռվել, վաղը հարձակվելու են մեղրի վրա, չես կարում կռվել, էդել դու, վաղը հարձակվելու են Երևանի վրա, էդել դու, դու բա, եթե չես կարում հաղթես, ուրեմն պիտի քաջաբար զոհվես, դա է իրական տղամարդու պատկերը, այլ ոչ թե ցրան վերգոների պես, այստեղ անտեղ բամբասելով, սրան վրա ոտների տակ սրանից սրանից խորհուրդ արելով, բերել մի այնպիսի պատկերիք ու երկիրը, որ մարդիկ, որ իմիջիալուց ինձ պետք չի եղել, ոչ մի նախագաներ, որից բացարձակ պետք չի եղել, որ մենք այդպիսի դիրք չբռնենք, այդպիսի այսպես չարտահայտենք, մենք էլ ուզում ենք, որ բիզի ցավատանեմ, չես կարող անես, դիմում եմ գրի գնա, չես կարող, դուք հիմա քո այնպիսի մի փորձություն է ինքը իր վրա վերցրել, ես չգիտեմ, այդ տագեցի կոմոց եմ ուզգալ։ Պարոն Եղազարյան, այսօր փողոցում ունենք պարակտված հասարակություն, մի մասը մյուսներին է դավաճան համարում, են մյուս մասը լրիվ այլ մարդկանց է դավաճան համարում, ինչպես ենք կարողանալու գոնե հասնել նրան, որ քաղաքացիական պատերազմի այս ամենը չվերացվի, որովհետև գոնե երեկվա Նիկոլ Փաշինյանի ուղիղ եթերները ավելի հրահրում էին քաղաքացիներին, քան հանգստացնում։ Ես ճիշտ ես չեմ նայել, բայց չեմ նայել, բայց որ ասեմ դեր քաղաքը, մեր հասարակությունը իմիջիալից այսօր չի պարակտված, երեկ չի պարակտված, արդեն 20-25 տարի հասարակությունը պարակտված է, ու այդ պարակտումը գնալով խորացավ, վերը ածու ատելության, այո, ես էլ եմ անհանգիստ, ես հարցազրույցի ժամանակ ասել եմ, նայեք, արա, մի արեք, դուք տանում եք քաղաքացիական պատերազմի, այն տարբերակ չկա, պետք է անպայման ոչ չասնես դիմացից, որ ասենք նա բան հասկանա, ես դա ճիշտ չի, մեր ժողովրդին դա ոչ մի լավ բանի չի բերի, հատկապես թեկուսի արդեն Արցախը ծմեցիք պրծանք արդեն ոչ մի խոչընդոտ չկա մեզ համար, որովհետև հարկավոր է դաս տալ որոշ մարդկանց, որ իրենք իրենց խոսքի համար պատասխան տան, որ սուտ չվայրահատեն, սուտ չխաբեն մարդկանց, իսկ մենք դա չենք անում, մենք ոչ մեկին չենք հարցնում, իսկ եթե ոչ մի, երբ որ մարդկանց դու չես հարցնում մարդուն,
ինչ արվեստ չէ, այդ մարդը անկանխատեսելի մարդ է, նրա հաջորդ քայլը ինչ կարող է լինի, դուք չեք կարող ուշադրել արդեն։ Պարոն Եղազարյան, դուք երբեք պաշտոններ բարձր չեք զբաղեցրել, այսպես ասած ձեր անունը չեն կարող կապել, հա, ոչ նախկինների հետ, ոչ ըստ էության ներկաների, թեպետ Թավշյա հեղափոխությանը կարծում եմ դեմ չեք եղել եւ նույնիսկ մասնակցել եք մի քանի անգամ։ Այո, ես ներողություն ասել եմ, նստել եմ 58 տարվա հոդվածով, իսկ տարել եմ բանտ Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք։ Մի քանի տարվա հոդվածով զենք բան մարմնական վնասված հոդվածով նստել եմ Ռոբերտ Քոչյանի օրոք։ Բարս չեմ նստել, դատել են, քաշ քշել են 2 տարի, ցանկացել են ինձ պատվազուր կանել, նոր մարդիկ են ստեղծել, որոնք անտեղ բամբասել են, սուտ խոսել, սուտ ասում են մարդու հասին։ Սեր Սարգսյանի օրոքը իմիջերս ամենավատը ես ապրել եմ Սեր Սարգսյանի օրոք, բարձ ասեմ ձեզ նրա ժամանակը ոչ մի պաշտոն չեմ զդաղացել, ոչ մեկի ցած չեմ մուրացել, դուս եմ եկել Ռուսաստան, Ռուսաստանը մեի ինձ զանգարեցին եւ ասեցին, որ ապրիլի 12-ին ու Հայաստանում հեղափոխություն ա, արեք շուտ դիսոցի ամեն ինչ եկա ու միացա Նիկոլ Փաշինյանի սկսած շարժմանը, ոչ թե ակտիվիստ էի պաշտպանում էի, ուղղակի ուզում էի, որ իրավիճակը փոխվի, փոխվեց, շատ քիչ հույս էինք պայպայում, որ գոնե ասենք ամեն ինչ տեղ է կգնի, երկու տարի ես եղել եմ իրա իշխանության վրա, աշխատել եմ, ինձ մար ապրել եմ, ես ոչ մեկի ոչ գովացել եմ, ոչ դաշապար, ոչ գովացել եմ, ոչ բան, եթե ես ասել եմ ընդհանրելը, որ Թավշով բան դուշի գա, այդ Թավիշ ասելով եկան կարսանք մի վիճակի, եվ որ մարդիկ միլիարդներ ունեին ու ոչ մի կապեկ կոպեկ փող չդրեցին, որ մենք պատերազմը շարունակենք։ Նրա համար մենք ունենք այսօր այս իրավիճակը։ Այնպես որ սիրելիներս, լավ եմ ասած եղեք, որ դե վախենա, որ սրանով ամեն մի դժբախտություն հայ ժողովրդի, ասենք չվերջանա, քանզի ժողովուրդը ունի մի անուր բրուցք ունեցող ազնվորություն է մեզ պետք, որ ամեն մեկին տեղը դնի։ Եթե մեկը սուտ է խոսում, կապիկությունը բանսարկում է, այնպես պետք է նրան ծեծել, որ նա հիվանդանոցում մի 15-20 օր պարկի։ Միջով մարդիկ խոսեցին ճշտապահ լինել, ճշտապահ լինելը շատ կարևոր է, որը մենք չունենք այսօր, այսօր հասարակությունը դիտեք ինչ ձևի է դարձել, անորակ հասարակություն, հասարակությունը մեր որակ չունի, հենա էլ չես գովա, պորոտա խոս մեկը, պորո խոսա մի քանի կապեն պոագուղացը, դիտի աշխարի տերն ա, մեկ ես ինչի մասնա խոսում, մեկը ապշում ես, նայում ես ու ապշում ես, ասում ես մի տեսա, մեր ժողովուրդը այդպես էլ ճանաչում է մեր ժողովրդին քու հարևանները, Վրաստանը, Ադրբեջանը քո նախագաներին աշխարհն է ճանաչում։ Ինչ գիտեք, երբ որ Պուտինը Մակրոնի հետ խոսած, ի՞նչ է խոսել, ասել է, որ ծախված են այս մարդիկ արդեն, բոլորը վաճառվել են, բոլորը համաձայն են Ղարաբաղը տան, չէ՞, մի խառնվի, Մակրոնը չխառնվեց, այդ մասին ինչ չեք մտածել դուք։ Դեսպանին հետ ուղարկեց Թուրքիա, դեռ մնաստես, որտեղ գիտեք ինչ կա, եւ մի մարդու հեղինակությունը զրոյական է, նրան ինչ էլ անես հաստում է։ Եթե մի մարդ հեղինակությունը ինքը չկարող իր հեղինակությունը պահի, ինքը հավասարազուր է թեպի, չէ՞, նրան ինձ ձևերմես ոչ չասիրա, ինձ ձևերմես անպատվի, նա դա վաստակելա։ Պարոն Եղազարյան, դուք այն մարդն եք, որ կարող եք անկողմնակալ գնահատական տալ եւ նաև նշել, թե ո՞ն է այս իրավիճակից ելքը ձեր կարծիքով, հա, ի վերջո, մանավանդ որ հիմա շատ դժվար է տարբերակել, ի վերջո ով էր դավաճան, ով չէր դավաճան, բոլորը բոլորին մեղադրում են, ունենք լարված իրավիճակ, ելք կա, ելք կա, չկա անկախ, անհնար վիճակ չկա, որ ելք չլինի, ելքը կարելի փոքրիկ կամ մեծ, բայց ամեն դեպքում ելք կա, պետք է շուտ ազգային ուժերը հավաքեն իր գլխի, շուտ ու որոշում կայացնել, թե վաղը մեր ամելիքը ո՞ն լինելու։ Մենք վաղը ինչպես ենք ապրելու, ինչպես ենք այս հայտարարությունը մեր վրա ուսերին տանելու, ամեն ինչի գնահատական նպատի տարավա և որոշում կայացվի, որ նոր կառավարություն, նոր իշխանություն, նոր նախագահ, չգիտեք ինչ ուզում եք ասել, միայն և միայն ազգային ուժերից բաղկացած։ Եթե մարդին ծեծված կուսակցություն է, մի քանի անգամ ծեծվել է, անունը հոլովել է, դրանք էլ մեզ պետք չեն, դրանք էլ չեն կարող այլ ժողովրդին տանել։ Այդ խնդիրը կարող ենք նրա համար, նրա մեջ, որ ես վախենում եմ, որ վեր կազմի սա քաղաքացիական պատերազմի, որտեղ ես շատ եմ շփվում մարդկանց, մարդիկ ահա որ վստահում են և մարդիկ պատրաստ են այդ քաղաքացիական պատերազմին, որ ես անդադ ասում եմ, պետք չէ սպասեք, ես կարծում եմ ամեն ինչ նորմալ կլինի, բայց ինչ մնում է վաղվա օրվան, ոչ մեկ չգիտի միջավայրը ինչ կլինի, ոչ մեկ չգիտի, վաղը մենք նորից լինենք ազգային ժողովում, փորձել ենք հավաքել մեր մարտական ընկերներին, ներկայացնել վիճակը, թե ինչ է եղել, մեր ամբողջ տառապանքը, ամբողջ չարչարանքը, այս 30 տարի մենք չապրեցինք,
ինչա ինչ Արցախ կար ձները չանեցինք, ո՞й Արցախը գրավել, Արցախը գրավել։ Բայց տեսնում են ձեն չանել, տեսեք Արցախը ինչա։ Այնպես որ դժվար է ասել, թե վաղ ինչ կլինի։ Մենք ամեն ինչ պետք է անենք, որ լինի ամեն ինչ անցնցում, որ կարողանանք այդ լեզու գտնենք, ով որ չի կարողանում։ Ամեն ասպարեզը պետք է լքի։ Հայաստանը սա խորոված անոնց չի, որ այդ իրա խորովածը փախստի ու դի կուտակեց, ասենք դա 500 միլիոն կամ 1 միլիարդ դոլար գնա պարկի համար ու իր հավեսով ապրի։ Խորոված անոնց չի Հայաստանը, մեղկեք մենք հայերով։ Բարի եղազային, 44 օր ասացինք հաղթելու ենք, հիմա 45-րդ օրն է, ինչ պիտի ասենք մեր ժողովրդին։ Ես կարծում եմ, որ ամեն դեպքում մեր ժողովուրդը պետք է պատերազմը շարունակի, պարզ ասել ձեզ, պատերազմը պետք է շարունակել, եթե մենք պատերազմը չշարունակեցինք, իմացեք, որ 5 տարի հետո Արցախը չի լինելու, մեկ ամենք Արցախը տալու ենք։ Արդեն տվել եք, այնտեղ ոչ մի Արցախցի հետ չի գնալու, պատկերացնում եք Շուշիի միջով պետք է անցնենք, Շուշիի միջով Միջանսկ են տալիս, այս Լաչի Շուշի, մտնենք Ստեփանակերտ, ով է գնալու, ով է գնալու թուրքերի միջով, ով է ազերների միջով, ով է գնալու, բան, Արցախ, մենք Արցախը տվել ենք, մենք պետք է այնպես պետք է արենք, նորից եմ ասում, ամբողջ ուժերը մոբիլիզացնենք, կենացում մահու, կռիվ տան, կենացում մահու, այնքան ժամանակ, մենք 3 միլիոն ենք, չէ՞, Հայաստանում։ Դուրս ունենք 6-7 միլիոն հայ։ Եթե մենք 3 միլիոն ենք, Աստված մի առ ասես, այսպես զոհվենք, մենք 7 միլիոն դեռ հայ ունենք, որը կարող է պայքարը շարունակել եւ գաստեր ապրի անել։ Մի խոսքով, անցել են վերգոների ժամանակը, ես կարծում եմ, բայց մեր վերգոները միշտ եղել են, միշտ կան վերգոյի պես, մի քանի կապ են փող գողանում են, գիտեն աշխարհի տերն են իրանք, արդեն սկսում են ուրիշ ձևի նայել, այ դրա համար էլ մենք այս օրն ենք եկել։ Ես ամենը լույսը քաշում ենք մենք։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ինքն է շնորհակալ։